Սոցիալական տագնապայության պարագայում հաճախ զուգահեռ գործ ենք ունենում նաև ամոթխածության հետ, որովհետև կլինիկական տեսանկյունից շատ հաճախ դրանք դժվար է տարբերակել մեկը մյուսից։ Խոսքային իրավիճակների մասին է, երբ որ մարդը խուսափում է ուշադրության կենտրոնում լինել, խուսափում ուշադրությունը իր վրա գրավել ինչ-որ պրեզենտացիա ներկայացնելով, կարծիք արտահայտելով, բարձր խոսելով, որպես կանոն դրա պատճառը, դրա հիմքում ընկած են գիտակցված կամ չգիտակցված մտավախությունները, որ իրեն վատ կվերաբերվեն, վատ գնահատական կտան կամ կդատեն իր արտաքինի, խոսքի, ձայնի, մտքերի համար։ Այսինքն այստեղ կարող ենք տեսնել, որ ամոթխածության էլեմենտն էլ կա եւ անհանգստության, տագնապայության, որտեղ այդ ամեն ինչը կարող է շատ մեծ ինտենսիվությամբ տագնապայություն եւ անհանգստություն առաջացնել անձի մոտ։ Որպես կանոն լավագույն գործիքներից մեկը վարքաբանական թերապիայի, դա բացահայտման թերապիան է, որի հիմնական տարատեսակը դա in vivo exposure-ն է, այսինքն կենթանի բացահայտումն է, երբ որ գնում ես ընդառաջ իրավիճակին, որից որ խուսափում ես։ Բնականաբար դա սկզբունքն է, բայց կիրառության համար կան նյուանսներ, որոնք պետք է հաշվի առնել։ Օրինակ, որ դա պետք է անել հետզհետե, որ դա պետք է նախապես մտածել, պլանավորել, փորձել հասկանալ ոնց ավելի հարմար կլինի մարդու համար, որ չդեմոտիվացվի եւ բնականաբար պահպանի բացահայտման թերապիայի 3 հիմնական սկզբունքները, հաճախականությունը ճիշտ կառուցի, տևողությունը ճիշտ կառուցի էքսպոզիցիայի եւ հուզազգայական ընկղվածության վրա աշխատի, որպեսզի արդյունք տա այդ ամեն ինչը։ Բայց բացի սրանից էքսպոզիցիայի կամ բացահայտման մեկ այլ տարբերակ էլ կա, երբ որ մարդ կարող է ուղիղ խոսել սեփական, տագնապի եւ ամոթխածության մասին։ Դա կլինի անհատական շփման մեջ, խմբային շփման մեջ, թեկուզ նույնիսկ պրեզենտացիայի, սեմինարներին պատասխանելու ընթացքում կլինի, թեզը պաշտպանելիս, թե ընկերախմբի դիմաց անեկդոտ պատմելիս, ամենայն դեպս կարող է փորձել անձը նաև այս տարբերակը, այս գործիքը, այս ամենին զուգահեռ խոսել, բաց եւ ուղիղ խոսել սեփական ամոթխածության եւ տագնապայության մասին։ Ասելով, օրինակ, գիտեք, ես մի փոքր քաշվում եմ մեծ լսարանի առջև ելույթ ունենալուց կամ գիտեք, ես մի փոքր անհանգստանում եմ, թե ինչպեսին կստացվի իմ ելույթը կամ մի հատ լավ անեկդոտ հիշեցի, բայց ես այդքան էլ լավ չեմ կարողանում պատմել անեկդոտներ։ Մի կողմից սա միանշանակ հնարավորություն կտա լարվածությունից ազատվել կամ մեծամասամբ ազատվել, որովհետև դու խոսում ես նրա մասին, ինչը փորձում է իր թաքցնել, որը լրացուցիչ լարվածություն առաջացնում։ Եվ երկրորդը, որպես կանոն մարդկանց մեծ մասը դրական են տրամադրվում եւ աջակցող եւ ապրոմակցող են որպես իրենց դրսեւորում նման իրավիճակներում։